Ամեն մեկը մի պատմություն ունի։ Չեմ ամեն մեկի հետ տարբեր կերպ է։ Ասենք այդ կենթանի կատարումները, որոնք որ դուք ասում եք, դրանք իմ համար իմ կատարումներից ամենա, երբևէ
չգիտե ուրիշ տեսակ հաճույք եմ ստանում, ասենք որ նշեցի մրցանակաբաշխության կատարումը, ու նաև այդ երգերը, որ կարողանում եմ այդպես ամեն անգամ ինչ-որ տարբեր երկով ներկայացնել. Որտեղ? Top 10. 2010 թվականին. Ուրիշ եմ. Քելեի Եվրատեսիլի կատարումը, որ շատ մանկական Եվրատեսիլի կատարումը, որ շատ լավ էր արված։ Ինչքան եմ հետևում տրենդերին, փորձում եմ տեղյակ լինել, անկախ ստացվում որ տեղյակ եմ լինում, որտեղ սիրում եմ իսկապես, բայց միևնույն է, եթե դա իմը չլինի, երբեք չեմ կրի ու երբեք ինչ-որ արտասովոր բաներ այդպես, որը որ չզգամ ես իմ մեջ, ուղղակի որովհետև դա այդ պահին մոդայա չեմ անում, այսպես ասեմ։ Պետք է երբեք երևի չթույլ տաս, որպեսի հախուստը քեզ կրի, ինչպես ասում են, պետք է դու հարմարեցրես իրեն քեզ։ Ինչեր եմ կրում, շատ չեմ կարևորում, այսինքն գնահատում եմ բրենդին, որպես բրենդ չեմ ուզում մոտենալ, զուտ դիզայներների աշխատանքները, ասենք օրինակ Մքվինին ու հիմա արդեն սերապեյթին դա չեմ, գնահատում եմ աշխատանքը, որպես նաև են դրան որպես արվեստի գործ կարել է ասել, եվ ոչ թե մի քիչ բրենդը հիմա դարձել է ուրիշ բան, շոշափել է ու դարձել է ինչ-որ, չգիտեմ, մի քիչ արհեստական ու ուղղակի ցուցադրական ինչ-որ մի բան, բայց ես ավելի սիրում եմ այդ աշխատանքը, այսինքն եթե ես գնում եմ որևէ բրենդային, այսպես ասած հագուստ, ուրեմն ինձ դուր է գալիս աշխատանքը, որը որ արված է այդտեղ։ Լավ, հիմա ձեզ եք տալիս։ Հիմա մեկին։ Արդեն խնդրեմ հասմիկը, որ կանցի։ Եվ նաև, որ ասեցիք մեզ սիրշով, սիրշով, բոլորի սիրշով։ Հասմիկը, հա։ Սերի բոլորը հուսում են, ես հերոտասն եմ շատ սիրում, չտա բարերը չեմ կարում երգեմ, բայց շատ եմ սիրում, ինչքան ուզում եմ կարալ կյուտ չստացվում, բայց համատում են հերոտաս, բոլորը։ Ես հերոտասը հունական մոտիվներով հավատում եմ այլ, հիման եմ շատ սիրում, I like it, եմ եմ շատ սիրում, բոլորը։ Շատ կազմակերպում ենք չափում ենք։ Սիրշան որ երգչիներ նվիրելի է, որն այդպես էլ նա չկատարեց, պատճառաբանելով որ… Հիշում ենք Սիրշով։ Անդրեի, մանդրանի երգը։ Իսմա ծափարեցինք է հիմա։ Մասան նշեք անները երգի, որ Եվրատեսիլ 2008-ում որուց երկրները շնորհեցի մեզ մեր երգին ավաբելակին միավորները։ Հրաստան, Հուսաստան, Հրազիա, Նիդերլանդն է, բայց էրը տիկչան իսկակայց մենահամերգը էլ շատ դժվար ու պատասխանատու բանա, որի համար մի քիչ շատ, ես գնալով դարձել եմ շատ ավելի պահանջկոտ երևի ինքս իմ հանդեպ ու գործի աշխատանքի հանդեպ, ու դրա համար մենահամերգը հետաձգվում է
բայց անպայման կլինի, երբ որ ես էլ կհանեմ ինչ-որ հյուրախաղեր, կհանեմ ինչ-որ ծրագրեր, ու հենց ձեզ համար թեկուզ, միայն ձեզ համար, այսքան ովքեր որ կաք, միայն ձեզ համար կարող եմ մենահամեց տալ, այդքան շատ ուզում եմ, բայց ուզում եմ, որ դա լինի շատ լավ, չեմ ուզում լինի հերթական ինչ-որ համեր, որ ենքան որ դա լինի մենահամեր, որպիսի անունը այդպես կոչվի, չգիտեմ, բայց երբ որ լինի, կարող այս տարի լինի։ Համոզեցի, հետո մրցանակի հետևից կգա։